ուսման քարարների հանդիպումը ինչպես կմեկնա Բանեկի ճարտարապետը։ Դե տեսեք, արդյունքն ախարաների հանդիպումը ինքնին դրական արդյունք է, որտեղ եթե չլինեին ընդհանրապես որևից հանդիպումներ, դա կնշանակեր, որ բանակցային գործընթացը մեռած է եւ բանակցային գործընթացի բացակայությունը ինչու է վտանգավոր նրանով, որ մենցանում է միջադեպերի հավանականությունը, այս կոլեկցիայի հավանականությունը, բանակցային գործընթացը եթե ընդհանում է, նշանակում է միջադեպերի այս կոլեկցիայի հավանականությունը ավելի փոքր։ Ավելի շատ բան սպասել է բանակցային գործընթացից այս փուլում, իհարկե հնարավոր չի, որովհետեւ սա շատ բարդ հակամարտություն է, բարդ, եթե այն չի լուծվել, այ եթե 11-ից ավել տարի է անցել եւ այն դեպքում չենք մտածել, ապա բարձրա որ 1-2 հանդիպումով ոչ արդյունք նախարարների, ոչ նախագահի ու վարչապետի դա չի լուծվում։ Բարձրապես դա գործընթաց է, որը պետք է այդ գործընթացը պետք է անցնել, որպեսզի կողմերի միջև շուտ վստահություն ստեղծվի եւ կողմերը դաթարեն նրան որպես ճշնամի ընդունել, հա, այդտեղ որ հայտարարության մեջ նշվում է, որ պետք է հասարակություններին պատրաստել խաղաղության, ես հենց այդ իմաստով եմ ասում, ոչ թե որ ուզիչումներ են նախապատրաստում ու վերնա, միանգամից փառակել եմ կասկածները, որովհետեւ միշտ կա մեզ մոտ հաճախ դա մեզ մոտ այդպես անում, հա, որ երբ հայտարարում են, որ ասենք պետք է հասարակությունները խաղաղության նախապատրաստվեն, ասում են, ահա, ուզիչումներ են նախապատրաստում, ամենևին պետք չէ դիմանալ դրանք նախապատրաստ խաղաղությանը, բայց դա նոր տարի է, այս տարի։ Դե դա էսեք, ասեմ, այդ գործընթացում դա կարող է կոնկրետ հայտարարության մակարդակով ցանշում, նոր արտահայտությունն է, բայց ընդհանրապես փորձագիտական մակարդակով, քաղաքացիական հանրության մակարդակով այդ արտահայտությունը վաղուց կա եւ տարբեր ձևով կարելի է մեկնաբանել։ Հիմա կարող է ադրբեջան կողմը, ադրբեջանական կողմին այդ ձեռնտուրինից ամեկնաբանել այնպես, որ ուրեմն դեռ քեզ իջումներ կան, բայց ամենևին դա այդպես չի։ Ես կարծում եմ, որ մենք պետք է սա մեկնաբանենք այնպես, որ դա նշանակում է, որ չպիտի լինի ադրբեջան խոսք, չպիտի հակառակ կողմը ներկայացվի որպես ճշնամի, չլինի էթնիկ ադրբեջան խաղը, հա, այսինքն այն երևույթները, այսպես եթե հետևելեք վերջերս նույնիսկ եղավ հայտարարություն Ռուսաստանի արտգործ նախարարության Ռուսաստանի էթնիկ ցակումով հայ քաղաքացիների վերաբերյալ, հա, այսինքն բնականաբար ես կարծում եմ, որ խաղաղության նախապատրաստելու մենք հենց դա պետք է հասկանանք, հա, որ օրինակ էթնիկ հայ հայկական ցակում ունեցող մարդը, երբ որ գնա Ադրբեջան, նա չեն կարելի որպես ճշնամ, եւ ես այդ մեկնաբանության օրինակից եմ բարձրան դեր յուրաքանչյուր բանակցային գործընթացի մասնակիցը փորձում է իրեն ձեռնտուկերով դա մեկնաբանել, եւ դա նորմալ է, կարծում եմ մենք պետք է այդպես մեկնաբանենք։ Պարոն Զոլյան, գենդայս